Ֆորտունայի եթերում կիրակնօրյա մոլորակն է, բարև ձեզ։ Եվ այսպես մոլորակ լրատվականը շարունակում է ներկայացնել Նորմեդ բժշկական կենտրոնի ծառայություններն ըստ կաբինետների։ Սարգիս Գոքորյանն այս շաբաթ անդրադարձել է Նորմեդ բժշկական կենտրոնի ռևմատոլոգիայի կաբինետի հնարավորություններին։ Աշխարհի բնակչության մոտավորապես 20%-ը տարապում է հենաշարժիչ համակարգի տարաբնույթ ախտաբանություններով, որոնք զգալիորեն ազդում են հիվանդների կյանքի որակի վրա և կարող են բերել ծանր հաշմանդամության ու անաշխատունակության, մինչև անգամ հիվանդների կյանքի տևողության կրճատման։ Ռևմատոլոգիական հիվանդությունների առավել հաճախ հանդիպող ախտանիշներն են հոդերում և մկաններում հանկարծակի կամ աստիճանաբար զգացնել տվող ցավեր, հոդերի արտահայտված այտուցվածություն, հոդերում շարժումների կարկամություն, հոդերի շրջանում մաշկի ջերմության բարձրացում, մարմնի ջերմության բարձրացում եւ այլն։ Ռևմատոլոգ Էլա Ղազարյանն ասում է, որ բազմաթիվ են նշանները, որոնց դեպքում պետք է անհապաղ դիմել բուժօգնության։ Վասկուլիտների ժամանակ երբեմն կարող են լինել ինսուլտի, ինֆարկտի երևույթներ երիտասարդների մոտ, որը պետք է արդեն զգուշացում լինի, եթե ոչ համապատասխան տարիքում աթերոսկլերոզի գործոնը բացառվում է, պետք է մտածել եւ անպայման հետազոտել վասկուլիտների ուղղությամբ, անոթաբորբերի, այս ասեմ։ Ռևմատոլոգիայում ամենակարևորը ժամանակին ախտորոշումն ու բուժումն է, որը հնարավորություն է տալիս պահպանել հոդերի եւ ներքին օրգանների ֆունկցիաներն ու զգալիորեն բարելավել հիվանդների կյանքի որակը։ Այդ պատճառով անհրաժեշտ է բժշկին դիմել ժամանակին իրականացնել հիվանդության վաղ ախտորոշում եւ բուժում։ Որոշ ռևմատոլոգիական հիվանդություններ հնարավոր չէ բուժել, բայց այսօր գոյություն ունեն բուժման եղանակներ, որոնք թույլ են տալիս էականորեն նվազեցնել հիվանդության ախտանիշները, դանդաղեցնել հոդերում հարհոդային հյուսվածքներում եւ ներքին օրգաններում հաշմանդամություն բերող փոփոխությունների զարգացումը եւ բարելավել հիվանդների կյանքի որակը։ Ժամանակին եւ որ ամենակարևորն է, ճիշտ նշանակված բուժումը կարող է փրկել հիվանդի կյանքը։ Նորմեդ բժշկական կենտրոնի բժշկուհին ասում է, որ ռևմատոլոգիական հիվանդությունները դժվար ճանաչելի են։ Վանաձորի Նորմեդում ստեղծված են բոլոր պայմանները ճիշտ ախտորոշման, նաեւ բուժման համար։ Ռևմատոլոգիական հիվանդությունները դժվար ճանաչելի են շատ հաճախ։ Ավելի շատ մարդիկ դիմում են հոդային ցավերի կապակցությամբ, որոնք օստեոարտրոզի դրսևորում են շատ հաճախ, բայց կան ավելի լուրջ հիվանդություններ, որոնք ուղեկցում են ներքին օրգանների ախտահարումով, երիկամների, սրտի, թոքերի, մաշկի անոթային վասկուլիտներ, որոնք դժվար են ճանաչում և հիվանդները շատ հաճախ այլ մասնագետների մոտ են երկար հետազոտվում։ Ավելի այստեղ կազմակերպվում աշխատանք առաջնակի հիվանդությունները բաց չթողնելու, ժամանակին ախտորոշելու առումով։ Նորմեդ բժշկական կենտրոնի ռևմատոլոգիական կաբինետը մարզում իր տեսակի մեջ բացառիկ է, հագեցած անհրաժեշտ բոլոր սարքավորումներով։ Էլա Ղազարյանն ասում է, որ մարզի բնակիչները մայրաքաղաք մեկնելու փոխարեն բոլոր ծառայություններից կարող են օգտվել մարզկենտրոն Վանաձորում։ Վանաձորում կարող եմ համարել ամեն ինչ հագեցած է հետազոտությունների առումով, ինչ պետք է հիվանդին զննելու և հետազոտություններ կատարելու, կարող եք տեղում ապահովել։ Հարյան քննություններ, ռենգեն քննություն, դենսիտոմետրիա, սոնոգրաֆիա և այլն։ Սարգիս Գոքորյան, Կորյուն Ասլանյան, Մոլորակ։ Ուջուն սիրելի բարեպաշտ հայրենակիցներ, ավարտվեց մեծ Բաքի հիմնական շրջանը և սկսվում է ավագ շաբաթը և այսօր ծաղկազարդ է։ Ինչպես հայտնի է, ծաղկազարդի օրը ավետարանական պատմությունը մեզ ցույց է տալիս, թե ինչպես մեր փրկչին Հիսուս Քրիստոսին ժողովուրդը սպասում էր, թե երբ պետք է գա Երուսաղեմ, որովհետև հայտնի էր իբրև մարգարե, իբրև բժշկություններ գործող, իբրև սովյալներին կշտացնող և սրտով բեկյալներին բժշկող։ Եվ սակայն միայն այդքանը, և շատ քիչ մասը գիտեն նրան իբրև փրկիչ, իբրև աստծոորդի, իբրև արարիչ, իբրև աստված։ Եվ սակայն եւ սկսվում էր ավագ շաբաթը, սկսվելով չարչարանքի, չարության, խաչելության շաբաթը եւ նաեւ հաղթանակի շաբաթը։ Քրիստոսի տնօրինության վերջին օրերն էր կյանքի, և յուրաքանչյուր օրը կրկին ամեն մի օրը իբրև 7 օրեր շարունակ կրկին ու կրկին անվանվում են իրենց յուրաքանչյուրական անունով։ Եվ ծաղկազարդի օրը մանուկների օրհնության օրը եւս։ Եվ այսօր մանուկները օրհնվեցին, բազմահազար մանուկներ եկան եկեղեցին առ։ Ճիշտ նույն կերպով, օֆսաններով եւ օրհնության խոսքերով բացականչելով, օրհնելով երկնավոր Տիրոջը։ Մենք առավելաբար այս ընթացքում
որ մանուկների բերանով պիտի օրհնվեր Քրիստոս, մենք յուրաքանչյուրս պիտի օրհնենք։ Քանի որ այդ ժամանակ էր, երբ փարիսեցիները փորձում էին սաստել Քրիստոսին, ասելով, թե սաստի թող չօրհնենք, ու անունն այդպես, ասել, եթե նրանք լռեն, քարերը պիտի աղաղակեն։ Եվ ահա մանուկները, որոնք մեր կյանքում մեծագույն տեղ են զբաղեցնում, բոլորս շատ հայտնի այս ամենը, սակայն պետք է ասել, որ դեռ մանուկներն իրենց պաշտպանությունն են խնդրում։ Մանուկներ, որոնք սովահար են, մանուկներ, որոնք պաշտպանության կարիք են ունեցում, մանուկներ, որոնց պետք են մենք պաշտպանել հավատի բոլոր տեսակի հարձակումներից, մշակութային զանազան տեսակի հարձակումներից, նրանց ուղղորդել դեպի Քրիստոս, նրանց առաջնորդել դեպի Քրիստոս և զտել ու մաքրել նրանց մաքրագմաքուր ընթացքը, նրանց առաջնորդել, որպեսզի երբեք հավերախոս չլինեն, որպեսզի նրանք օրհնաբանությունից բացի իրենց մաքրագմաքուր աղբյուրը, բերանը, երբեք աղտեղի կերպերով չլցնեն, իրենց միտքը միշտ պայծառ լինի դեպի Քրիստոս, որովհետև հենց նրանք են կազմում մեր եկեղեցու, մեր ազգի հիմքը, և թող նրանք հարատև օրհնությամբ միշտ փառավորեն մեր Տիրոջը, իսկ չարչարանքի ու խաչելության շաբաթը մենք ստենք ահով, երկյուղով, դողով, եկեղեցու այցելությամբ, որպեսզի պատվավոր կերպով դիմավորենք Փրկչի հարության օրը։ Աստված պահպանի բոլորիդ։ Շառնակում ենք թողարկումը 10 բնակարան անօթևան ընտանիքներին։ Կարապետյանների ընտանիքի հերթական ներդրումը հանրապետության երկրորդ քաղաքում է։ Մանրամասները Շիրակի մարզի Ցայք հեռուստաընկերության մեր գործընկերների տեսանյութում։ 10 բնակարան ընկերության սեփականատեր Սամվել Կարապետյանի նախաձեռնությամբ ու միջոցներով, երկուսն ընկերության անձնակազմի անձնական միջոցների հաշվին, եւս մեկը հեծի արմիութենական կոմիտեի կողմից։ Ընդհանուր առմամբ 13 բնակարան է դրամադրվելու գյումրեցի անօթևաններին։ Շատ կցանկանամ, որ այսօրվա մեր ակցիայով կարողանանք մեր նպաստենք Գյումրի քաղաքում իրավիճակի բարելավմանը եւ որ շահառու ընտանիքներում այսօրվանից էապես փոխվի ամեն ինչ դեպի լավը։ Մեր այս հիմնադրամի նպատակների արձագանքում են շատ ու շատ մարդիկ, և այս երևի ընթացքը պետք է գնալով մեծանա։ Բարեգործությունը միշտ եղել է, կլինի մարդկային արժեքներից ամենամեծը։ Իհարկե ցանկացած մեկ փոքրիկ խնդիր, որ ուզում է այսօր Գյումրի քաղաքում կապված բնակարաններ, դա պետության նայավաճառությունն է, որոշակի բեռը թեթևանում պետական բյուջեից։ Համագործակցությունը մեր օկավարձությունների խորհրդի հետ, որը հնարավորություն կտա շատ արագ մեր այս ծրագիրը իրականացնել։ Գյումրին առանց տնակների ծրագրի հոգաբարձուների խորհրդի արտահերթ նիստը մեկնարկելուն պես օրակարգային երկու հարցը հնչեցրեց խորհրդի նախագահ Միքայել Եպիսկոպոս Աջապահյանը։ Հեծի և հոգաբարձուների խորհրդի միջև պայմանագրի կնքմանն ու բնակարաններից երկուսի հանձնման համաձայնագրի ստորագրմանը խորհրդի անդամները միաձայն կողմ քվեարկեցին։ Ծրագրի իրականացման համար անհրաժեշտ է, որպեսզի հոգեբարձուների խորհրդը հաստատի պայմանագիրը, որից հետո այն կստանա ուժ, օրինական ուժ, որից հետո մենք իրականացնենք արդեն ընթացիկ կատարման գրաֆիկը։ Մեր շտաբովականության պատճառը ինչ-որ բան ծածկադմբոց ամենում կամ հափշտա բանելու նպատակ չի հետապնդում, այլ ընտառաջել այն մարդկանց, որոնք բարի ծառայություն են ուզում անել, բարի գործ են ուզում անել։ Քաղաքապետարանում էին նաև երկու շահառու, որոնց արդեն իսկ ընտրել էր հեծը բնակարան նվիրելու համար։ Կարեն Հարությունյանն ասաց, որ վերջիններիս ընտրությունը կատարվել է քաղաքապետարանի ու մարզպետարանի ներկայացրած տվյալներն ուսումնասիրելուց հետո, նրանց հետ կնքվեցին պայմանագրեր։ Իզաբելա Չիմանյանն անօթևանի կարգավիճակ չունի, երբևէ որևէ կառույցի բնակարանի պահան չի ներկայացրել։ 5 անձից բաղկացած ընտանիքն ապրում է տարական պայմաններից զուրկ քայքայված տնակում։ Սեպական սեկտոր ենք եղել, ամուսնուս տունը սեպականություն եղել, կեսրանցիցս բաժան տնակի մեջ ենք տեղափոխվել։ Անօթևանի կարգավիճակ չունեմ, չեմ էլ դիմել, քանի որ ասենք մտածել եմ, երևի ասենք տուն կործրածներին տային, հետո էլ մեզի կարող է բարելավում լիներ։ Կինն արդեն 26 տարի ապրում է տարբեր տնակներում։ Հիմա նա արդեն բնակարան ունի։ Փաստաթղթային ձևակերպումներից հետո ընտանիքը կտեղափոխվի։ Եկավ այդ ներկայացուցիչների հետ Երևանից, քաղաքապետարանից էլ, կար մարզպետարանից էլ, նու խոսացին, ինչ-ինչ պատճառներով եկե տնակի մեջ, ինչ եղե, վերջում էլ բ մենք ձեզ համար անակնկալ ունինք, տուն ենք առել, էլ ցամցի կողմից։
Եվս 11 բնակարան կգտնի իր հասցեատերերին, իսկ ծրագրի շարունակությունը Գյումրին կձերբազատի տնակներից։ Հեղինեմանուկյան Խաչատուր Գևորքյան այսօր։ Կանանացանը դադարեցված է, գյուղացին սպասում է եղանակի բարեհաճությանը։ Եղանակային ելին ճանակընկալներ պետք է սպասել, դժվարանում են ասել անգամ օթերևութաբանները, բայց պետք է արձանագրել, որ դրական միտում է նկատվում։ Համենայն դեպս գարնան ամենասուրտ օրը անցյալում է, գյուղատնտեսական ծրագրերին անդրադարձ Անահիտ Կարապետյանից։ Այգիներն ու բանջարանոցները դեռ ձյան տակ են, երբ գյուղացուն պետությունը խոստացավ այս տարի ելօգնել ձեռք բերել շուկականից մատչելի գնով դիզվառելիք պարարտանյութ։ 2016 թվականին գյուղատնտեսական աշխատանքների համար մատչելի գներով ազոտական, ֆոսֆորական, կալիումական պարարտանյութերի ձեռք բերման նպատակով պետական աջակցության ծրագիրը այս տարի ևս կհասնի գյուղացուն։ Մարզպետարաններից ստացված տվյալների համաձայն գյուղատնտեսական աշխատանքների պահանջարկը կազմում է 34,594 տոննա ազոտական, 1,079 տոննա ֆոսֆորական և 1,574 տոննա կալիումական պարարտանյութ։ Գործընթացը սկսված է նաև Լոռու մարզում։ Բյուջեից մոտ 2.5 միլիարդ դրամ սուբսիդավորման հաշվին ազոտական թունաքի միկատը հողագործին հասնում է նախորդ տարվապես։ Ազոտական պարարտանյութի 1 պարկը գյուղացուն հատկացվում է 6,000, ֆոսֆորական և կալիումականը 7,000 դրամով։ Նավթի գնանկման շնորհիվ 70 դրամով էժան կլինի դիզելը։ Գործադրի որոշման պայմաններ այս տարի դիզվառելիքը նախկին 335-ի փոխարեն գյուղացուն տրվում է 280 դրամով։ Մեր հայտերը ներկայացրել են կառավարություն և արդեն մեծամասամբ ստացել ենք մեր պահանջարկը։ Ուրեմն Կարին Ծորենը հիմնականում արդեն ստացել ենք, Արվույթ Կորնգան մի մասը ստացել ենք, մի մասը չենք ստացել և բաշխումն էլ է սկսվել։ Պարարտանյութ մենք ներկայացրել ենք 2,300 տոննայի պահանջարկ, արդեն ստացել ենք ուրեմն մոտ 370 տոննան։ Արդեն պահանջած պարարտանյութը բաշխվել է համապատասխան համայնքներում։ Ներկայումս հիմնական պահանջատերերը Ստեփանավանի և Թումանյանի տարածաշրջանների համայնքներն են, որտեղ սովորաբար գարունը մի քիչ շուտ է գալիս, հետևաբար գարնանացան էլ շուտ է սկսվում։ Մինչ Ջերմաստիճանի կտրուկանքում արդեն 78 հեկտարում կատարվել էին աշխատանքներ։ Դարփինյանը նշում է, որ այս տարի կարգն է փոխվել։ Աջակցության ծրագրից առաջին հերթին օգտվում են նրանք, ովքեր վճարումները կանխիկ են կատարել։ Մարզպետարանն էլ հետևում է, որ գործընթացը պատշաճ և ճիշտ ժամանակին ընթանամ։ Ծրագիրը իր արդյունքը տալիս է, որովհետև սա մեզ համար շատ լավ թիվ եմ, ես ուզում եմ ներկայացնեմ, մեր մարզի մշակովի հողերի արդեն 75% օգտագործվում է, անցած տարի ունեցել ենք 10% աճ, նախանցած տարի ունեցել ենք մոտ 15% աճ, ամեն տարի այս ծրագրի հիման վրա, այս ծրագրի արդյունքում մեր մշակովի հողատարածքները ավելանում են։ Բացի պետական աջակցության ծրագրերը, գյուղացու աշխատանքի արդյունքի վրա իր ազդեցությունը ունենում նաև եղանակը։ Մնում է հուսալ, որ այն գյուղացու կողմից կլինի։ Պետական աջակցության ծրագրերն էլ իրենց հերթին կնպաստեն, որ գյուղացին մեկը ցանի, հազարը հնձի։ Իսկ աջակցության ծրագրերը շարունակական են լինելու։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Հրդեհներ և կանխարգելման ուղիներ, հերթական անդրադարձը համապատասխան տեղեկատվության գործունեությանը, ներկայացնում է Անի Հարությունյանը։ Լոռու մարզային հրդեհային և տեխնիկական անվտանգության տեսչություն նահազանգում է վերջին ամիսներին հրդեհների դեպքերից գալի աճի հետ կապված։ Տեսչության պետ Զավեն Ղևոնդյանը խնդրում և հորդորում է բնակչությանը լինել առավելագույնս ուշադիր։ Խոտածածկ տարածքներում գրանցված հրդեհները մեծամասամբ պայմանավորված են մարդկային գործոնով։ Կա թյուր կարծիք, թե խոտածածկ տարածքների հրդեհները վտանգավոր հետևանքներ չեն ունենում, սակայն ամենևին էլ այդպես չէ։ Այրվում է նաև հողի հումուսային շերտը, և որ պակաս կարևոր չէ, աղտոտվում է մթնոլորտը։ Վնասների հաշվից դուրս է հրշեջ մեքենաների ծախսերը և աշխատ տակիցների ժամանակի ոչ նպատակային օգտագործումը։ Այս տարի միայն մարզում հաշվառված 61 հրդեհներից 30-ը կամ ինչպես նկատում եք 50% տեղի ունեցել խոտածած տարածքներում, 12 հրդեհ տեղի ունեցել անտառի վարչական տարածքներում։ Սրանք մեծ թվեր են, հարգելի քաղաքացիներ, ուստի դիմում եմ ձեզ հորդորելով զերծ մնալ կրակի հետ անզգույշ վարմունքից, հատկապես անտառային գոտիներում և 4 խոտածած տարածքներում։ Հիշեք, որ ոչ մի անգամ դժբախտ դեպքը կամ պատահար չի զգուշացնում գալուց առաջ։ Հատուկ ուշադրություն պետք է դարձնել, որ ձեր կողմից արված կրակը լիովին մարված լինի։ Ստուգեք հեռանալուց առաջ, արդյոք գաղտնի կայծեր չեն մնացել, որոնք քամու միջոցով կարող են բորբոքվել և տարածվելով առաջացնել հրդեհ։ Հեռու պահեք երեխաներին լուցկով կամ կրակի հետ խաղալուց։ Հարգելի քաղաքացիներ, մեկ անգամ ևս խնդրում եմ պահպանեք հրդեհային անվտանգության կանոնները։
հիշեք ձեր փրկության հեռախոսահամարը 911։ Ընթացիկ ամսում մարզում գրանցվել է 23 հրդեհի դեպք, որից 15-ը խոտածածկ տարածքներում։ Ի վերջո հրդեհը առաջին մի քանի րոպեում կարելի է հանգցնել 1 բաժակ ջրով։ Անդառնալի հետևանքներից խուսափելու համար լինենք ավելի ուշադիր, հորդորում են հրդեհային և տեխնիկական անվտանգության աշխատակիցները։ Անի Հարությունյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Եվ ամենասպասվածը մոլորակի հավելվածում կանանց միամսյակը շարունակվում է։ Օրվա շնորհավորանքը Լոռու մարզպետարանի կրթության, վարչության, մշակույթի և սպորտի բաժնի պետ Արամ Ռևազյանից, օրվա կինը Քրիստինե Ազարյան։ Գեղեցիկ սեռի հարգելի ներկայացուցիչներ, բնանային ամենաբարի ամենաջեր մաղթանքներով շնորհավորում եմ ձեզ կանանց տոների կապակցությամբ։ Ուզում եմ առանձնահատուկ շնորհավորել մշակույթի և սպորտի ոլորտներում ներգրաված կանանց ու աղջիկներին, ովքեր մշտապես բարձր են պահում մեր մարզի պատիվը, ինչպես հանրապետական, այնպես էլ միջազգային ստուգատեսերում, որի համար ևս մեկ անգամ հայտնում եմ մեր շնորհակալությունը։ Ինչպես ձեզ, այնպես էլ առհասարակ բոլոր հայ կանանց ու աղջիկներին ցանկանում եմ երջանկություն ու բազում հաջողություններ, ինչպես ընտանիքում, այնպես էլ աշխատանքում։ Մաղթում եմ, որ խաղաղությունն ու բարօրությունը լինի մեր երկրում, որպեսզի հայ կանայք կարողանան ապրել իրենց արժանի բարեկեցիկ ու անհոգ կյանքով։ Սիրելի կանայք և աղջիկներ, դուք արժանի եք ամենալավին։ Թող ձեզ ողջ կյանքի ընթացքում ուղեկցեն անսպառ ժպիտն ու գնահատանքը։ Լոռու մարզպետարանի աշխատակազմի կրթության, վարչության, մշակույթի և սպորտի բաժնի պետ Հարամ Ռևազյան։ Ավելի քան 3 տասնյակ մեծամասշտաբ ու իրարից շատ տարբեր իրադարձություններ, որոնց ամենակարևոր բաղադրիչներից մեկը եղել է դիզայներական լուծումը։ 10 տարուց ավելի Տրոյա կրեդո գովազդային գործակալության ամենատարբեր ու շատ հաճախ անհնար թվացող մտահղացումներին կյանք տվող Միլա Հարսանյաց սրահը ղեկավարում է դիզայներ Քրիստինե Ազարյանը։ Նոր տարի, կանանց տոններ, երեխաների պաշտպանության օր, բերքի տոն, խորովածի փառատոն, ֆոտոմրցույթ ու անգամ հեղինակային հաղորդումներ։ Բոլոր միջոցառումներին հաղորդել գեղեցիկ տեսք ու ամեն անգամ զարմացնել հյուրերին։ Հարսանյաց սրահի տնօրենը խոստովանում է, դժվար է, բայց հաճելի, որովհետև սիրում է աշխատանքը։ Քրիստինե Ազարյանը գովազդային գործակալության համար ոչ թե գործընկերոջ, այլ թիմի անդամի կարգավիճակ է ստացել տարիների ընթացքում, ու երկուստեք կարևորվում է աշխատանքի արդյունքը և հանուն դրա արվում է ամեն բան։ Դիզայներն նաև նշում է, որ կրեդոյի մոտեցումները և աշխատանքի նկատմամբ սերը վարակիչ է, որքան էլ բարդ են մտահղացումները, համատեղ ուժերով հնարավոր է ամեն բան։ Ուշադ հաճախ կարևոր չէ, որվա ոչ ժամին է ստիպված աշխատել, կարևորը գիտես հանուն ինչի։ Դիանա Մարտիրոսյանի հետ զրույցի ընթացքում խոստովանում է գործընկերն ու ընկերը։ Կողքից շատ շատերը մտածում են, սա շատ հեշտ գործ է, ինչը որ դու ես անում, բայց ես քո հետ աշխատում եմ և տեսնում եմ դու ինչ ջանք ես այս ամեն ինչի համար դնում այս գործի մեջ։ Դրա համար ուզում եմ քեզ շատ շնորհակալ լինեմ, որ այսպիսի գեղեցիկ տոներ ես միջոցառումներ ես կազմակերպում, որ ուրախացնում ես հայ կանանց, հայ աղջիկներին։ Իդեպ Միլա Հարսանյաց սրահը կանաց տոներին ոչ միայն դիզայներական առումով է գործակալության կողքին, այլև նվերներ է հատկացնում կանանց ավելացնելով ևս մեկ ժպիտ։ Եվ ինչպես տեղեկացրել էինք այցելությունների, պետք է սպասեն նաև հավատարիմ գործընկեր ու գործարար կանայք։ Հիմա նախ շնորհավորանք ու բարեմաղթանքներ հյուրընկալողի կողմից։ Մեր պետությունը լինի այնքան կայուն, որ մեր տղամարդիկ վերադառնան իրենց օջախները, լինեն իրենց կանանց կողքին, իրենց մայրերի, իրենց երեխաների կողքին։ Շնորհավորանք նաև Տրոյա կրեդո գովազդային գործակալության կողմից աջակցությամբ Ֆորտունահեռուստաընկերության ու Լոռու մարզպետարանի խաղարկության արդյունքում Քրիստինե Ազարյանը շահում է Սպիտակում գործող Crystal Pharma Dent ստոմատոլոգիական կլինիկայի կողմից տրամադրված 50,000 դրամ արժողությամբ կտրոնը։ Հետո գործընկերներով սկսում են զրուցել, հիշել անցած տարիներն ու ճանապարհը։ Դիանա Մարտիրոսյանը արձանագրում է, երկարատև համագործակցությունը հնարավոր է եղել նախ և առաջ ընկերության շնորհիվ և այն գեղեցիկի, որը հյուրընկալողին ներսում է և կյանք է ստացել ամեն անգամ, վերջապես այն գեղեցիկի, որը դիզայների աչքերից ներս է։ Օգիտ նման հրեշտակի Քո աչքերը լույս են տալիս Հարոս դառնում ճանապարհից Քո աչքերում տեսնում եմ ես Օգիտ նման հրեշտակի
Վերջում հյուրը խորհրդանշական տորթ է ստանում դիզայներից, խորհրդանշական դիզայնի իմաստով։ Ասում են, նվեր որոնելիս պետք է ընտրել այնպիսի բան, որը կցանկանաս ստանալ ինքդ, անակնկալն իսկապես ստացված էր։ Այսպիսով, ավարտված է կանանց միամսյակի 13-րդ օրը, առջևում է ևս 17-որ ու նույնքան անակնկալ։ Վելեկան մատնահարդարման ստուդիան շնորհավորում է բոլոր կանանց ու աղջիկներին միամսյակի կապակցությամբ և առաջարկում ժամանակակից չորոշիչներին համապատասխան ծառայությունների ամբողջական փաթեթ։ Ստուդիայի պրոֆեսիոնալ դիմահարդարը աշխատում է աշխարհահռչակ ապրանքանիշերի կոսմետիկայով։ Ստուդիայում կազմակերպվում են նաև դասընթացներ լավագույն մասնագետների կողմից։ Միրավելեկան, ձեր նրբագեղությունը մեր այցեքարտն է։ Ավա Հարսանյաց սրահը շնորհավորում է կանանց միամսյակի կապակցությամբ և առաջարկում տոնական զեղչեր։ Հարսանեկան զգեստներ սկսած 30,000 դրամից։ Ինչպես նաև յուրաքանչյուր պատվերի դեպքում ձեզ սպասվում է հաճելի անակնկալ։ Ավա Հարսանյաց սրահ։ Ձեր հարսանեկան երազանքների իրականացումը մեզ մոտ։ Ստատ Ֆարմադենտը շնորհավորում է կանանց և աղջիկների միամսյակը, բոլոր այցելուներին սպասում են հաճելի անակնկալներ և զեղչեր։ Բարձրակարգ սպասարկում, ցածր գներով։ Ատամնաբուժարան, ֆոտոէպիլացիա և դեղատուն, 3-ը 1 վայրում։ Քաղաք Սպիտակ, Սուրեն Ավետիսյան 336։ Յուրօրինակ տեսականի անմոռանալի հանդիպման համար Գագոր։ Այսքան այս թողարկման համար, ցտեսություն և ամենայն բարիք ձեզ։